Մարտիկին Սարգսյան Երևանի ավականու վերջին նիստն է, դրանից հետո արդեն կլինեն ընտրություններ եւ կձևավորվի նոր ավականի։ Դուք այլևս ավականու անդամ չեք լինելու, ինչ զգացողություններով ու տպավորություններով եք լքելու այս շենքը։ Հանգիստ խղճով գնալու եմ թորնիկի սպահելու։ 5 տարի աշխատեցինք, կարծում եմ բավականին արդյունավետ է եղել մեր աշխատանքը եւ Հայկ Մարությանի օրոք եւ Տիգրան Ավինյանի։ Ես մաղթում եմ, որ այս ընտրություններով Տիգրան Ավինյանը հաղթանակ գրանցի եւ շարունակի իր աշխատանքը։ Եվ նաեւ հաջողություն եմ մաղթում ապագա ավականու անդամներին, որ նրանք շատ ավելի լավ աշխատեն։ Բայց դուք ընդդիմադիր խմբակցության անդամ եք, ընդդիմադիր Հայաստան եք ունեցել, միշտ ո՞նց եք իշխանական թեկնածուին հաղթանակ մաղթում։ Անդիմությունը շատ տարբեր է լինում։ Իմ ժամանակ դա ուրիշ ընդդիմություն էր, այսօր լրիվ ուրիշ ընդդիմություն, այսինքն այսօր ընդդիմություն են նրանք, ումից մենք ուզում էինք ազատվել։ Հիմա դուք ինչպիսի ընդդիմություն եք։ Ես հիմա քաղաքականը սատարող։ Ոչ, ես ասեցի, ես քաղաքականությունից հեռանում եմ, ես մտահոգ եմ իմ երկրով, ես ոչ մեկին ոչ կողմ եմ, ոչ ընդդիմություն։ Երկրով մտահոգ այն էլ ընդդիմադիր Հայաստանով մարդված կարող է իշխանությանը կողմ լինել, մի իշխանության, որը երկիրը տեսնում եք ինչ վիճակի հասցրել։ Փորձում եք պրովոկացիա անել, քավլիցի, ինչ վիճակում այսօր կա, այն ինչ որ Հայաստանը այս վիճակում կա, դա արժանիքն է նախկին բոլոր իշխանությունների։ Այս իշխանությունները ոչ մի մեղք չունեն, Տիկին Սարգսյան։ Չի ասի, որ հիացած եմ իրենց իշխանությամբ, բայց ես նաև այլ ընտրանք չեմ տեսնում, առայժմ չեմ տեսնում։ Ձեր այս Հայաստանը պայմանված է նաև նրանով, որ ձեր Փեսան իշխանական թիմի անդամը եւ նախարար Հակոբ Սեմիդյանը։ Բացարձակ, բացարձակ։ Ես բավականին անկախ մարդ եմ իմ տեսակով եւ իմ առանձին կարծիքներն ունեմ, դուք մի մոռացեք, Նիկոլ Փաշինյան նաև իմ ընկերն է եղել։ Հիմա էլա ձեր ընկերը։ Շփում չունեմ բացարձակ, բայց ես գիտեմ իր նպատակները, ես հասկանում եմ, նաև գնահատում եմ իր աշխատանքը Հայաստանի ներսում ու նրա ջանքերը արտաքին հարաբերությունների կարգավորման հարցում։ Իսկ իր նպատակները կարող ենք իրագործած համարել, երբ որ նա ճանաչեց Արցախ-Ադրբեջանի կազմում։ Լսեք, այդ էլ մանիպուլյացիա, նախ չի ճանաչել, ոչ մի փաստաթուղթ չի ստորագրել։ Բանավոր ասել է, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, ներառյալ Լեռնային Ղարաբաղը։ Եթե հնարավորություն լիներ չասելու, հաստատ չեր ասի։ Ո՞վ էր իր ձեռքը բռնում չասելու, Տիկին Սարգսյան։ Դուք արդեն շատ եք խորանում թեմայի մեջ, որի մեջ ես չեմ ուզում խորանալ։ Ես ցավում եմ ընդամենը, որ ես իրավիճակն եմ, բայց դա պայմանավորված չի Նիկոլ Փաշինյանով։ Աշխարհակահաղական իրողություններով է պայմանավորված։ Նախկինները մեղավոր չեն։ Շատ մեղավոր են, շատ, որ ժամանակին չլսեցին ու խնդրի։ Ներկաները ոչ մի մեղք չունեն։ Ունեն, իրենք էլ իրենց բաժին մեղք ունեն, բայց այդ մեղքը գնահատվի, երբ իրենք արդեն իշխանություն չեն լինի։ Այսինքն թողնենք երկիրը վերջնական կործանեն, հետո սպասենք, երբ են իշխանություն լինի, կամ չէ։ 25 տարի թողեցիք, որ երկիրը թալանվի, հիմա ոտքի եք կանգնել եւ ասում եք, ժողովրդի կողմից ընտրված իշխանությունը կցենք իշխանությունից։ Էդա ձեր իրական։ Ձերում ու նկատունակ ինձ եք ասում։ Ես ձեր տեսակետից հասկանում եմ, թե դուք ինչ նպատակներ եւ ինչ ձգտումներ ունեք։ Իմ նպատակներն ու ձգտումները որպես լրագրող ու քաղաքացի այն է, որ մեր երկիրը լինի ազատ, անկախ եւ անվտանգ։ Դա իմ ցանկություններն էլ է, բայց դրա համար միշտ պայքարել եմ։ Ճանապարհեք ընտրել եւ ում հետ եք ճանապարհ գնում, դա շատ կարեւոր է։ Ում հետ եմ գնում, Տիկին Սարգսյան։ Դե ես ենթադրում եմ արդեն։ Ինձ էլ հուշեք, էլ ես չգիտեմ ճիշտ ասած։ Չեմ նորից ասեցի, որ չեմ ուզում արուկների մեջ խորանամ, բայց քաղաքական որևէ ուժի չեմ պատկանում, որևէ քուսակցության հետ կապ չունեմ, որևէ քաղաքական ոչ մեկից չեմ սնվում։ Ուրեմն փառք ու պատիվ ձեզ, բայց ես ինձ ճանաչողները գիտեմ, որ ոչ մեկից չեմ սնվում, միշտ նույն հայացքներն եմ ունեցել, միշտ քննադատել եմ իշխանությանը։ Գիտեմ, եթե սխալ է արել։ Լսեք, ընդդիմություն լինել չի նշանակում միշտ միայն քննադատել։ Բայց ի՞նչ է նշանակում, ի՞նչ պետք է, ի՞նչ պետք է անի ընդդիմությունը։ Նշանակում է եւ լավը նկատել եւ վատը քննադատել։ Լավ, 5 տարի է այս իշխանությունը, ոչ մի պատասխանատվություն մեղքի բաժին չունես իրավիճակում, այդքան զոհեր, Արցախի կորուստը հանձնելը, չգիտեմ, Արցախ-Ադրբեջանի կազմը ճանաչել։ Ես նորից եմ ասում, բոլոր իշխանություններն էլ իրենց մեղքի չափաբաժինը ունեն, բայց այն ինչ որ նախկինների հետևանքով այս իշխանության վրա ընկավ, դա էլ պետքա գնահատել ճիշտ։
Vor eșiști. Tu câte întâzneți, doamne, vor chiar și Nicol Ninchani. Voi ce este peșem? Xosum, ev ce mel arta et vet zerov. Nach Nicola chiarci, ev e crota. Amen meca ir chapa bajin mehca pitind. Nicola întunu mai ra mehca. Pata să nu ce cărum de la hamar, întunu mai oveș. Ne recarele, et cam talani hamar. Arța că vaci arelu hamar, arța cum voci cianelu hamar. Duc hashtag pastor Carol Caselor, n-a hotis ca niciun arța că vaci arele? Arța cum tarim hinga în cam ghegelem, ghefte se le. Doar Nicol Pașne ne mega drum arța că vaci arele, meș duc n-a hine. Vrea și at la vaș ca tu mengeri cu ca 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 nu jeri pe cavarner. Vor un psa cum o varța xien. Եվ իսկ արցախցիները սովորաբար իրենք իրանց այդ բարեկամական ընկերական հարաբերությունները պահող են։ Եվ քալանի մասով այդպես էլ հստակ փաստեր չեղան։ Մասնակիցների քանակը շատ-շատ է եղել, դրա համար էլ խոստովանում եմ։ Կոնկրետ նախկին երկու նախագաններից որևէ մեկը Թալանի համար պատասխանություն չգրեց, որտեվ չապացուցվեց։ Ինչի՞ չեմ ուզում պատասխանել, որովհետև իմ կարծիքը ես ժամանակին բազմաթիվ անգամ հնչեցրել եմ։ Հիմա ոչինչ չի փոխվել։ Շնորհակալ եմ ձեզ։